Օպերացիոն համակարգեր, անվտանգ ցանցեր, ինտերնետ գործիքներ, կիբերանվտանգության ճամբարի այս տարվա օրակարգը հագեցած է։ Երկու շաբաթ ամենօրյա գրաֆիկով երիտասարդները սովորում են համակարգչային անվտանգության կանոնները։ Անվճար դասերը 15-ից 21 տարեկանների համար են։ Նպատակը առաջի հերթին իրազեկել, որպես հետագայում կարերայի կողմնորոշման տեսանկյունից, ընտրել որպես իրենց մասնակցություն, մեծացնել հետաքրքրությունը, բարձրացնել հետաքրքրությունը ոլորտի հանդեպ, տալ ինչ-որ հիմնարար գիտելիքներ, որտեղ իրենք հետագայում հետաքրքրվեն։ Կրված կլինեն ծրագրավորումից բացի, ընտրել նաև կիբերանվտանգության ոլորտը որպես իրենց ապագա մասնագիտություն։ Ճամբարն անցկացվում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի Սայհաբ Հայաստան նախաձեռնության շրջանակում։ Բացի տեսականից, նաև գործնական աշխատանքներ են իրականացնում, սովորում են ոլորտում կիրառվող գործիքները, ծանոթանում կիբերհարձակումների տեսակների և պաշտպանության մեթոդներին։ Երիտասարդներին դասավանդում են միջազգային սերտիֆիկացված մասնագետներ ու հյուրդասախոսներ։ Ասում են, դասընթացը կնպաստի ոչ միայն մասնագիտական կողմնորոշմանը, նաև կիբերանվտանգության մասնագետների բանակի ձևավորմանը։ Ամբողջ աշխարհում, եթե դիտարկենք իրեն որպես բարձր տեխնոլոգիաների ոլորտ, ինքը շատ պահանջվող ոլորտ է։ Այսինքն մասնագետների շատ պահանջարկ կա հենց այս ոլորտում, ու եթե այս ոլորտում դառնան մասնագետ, իրենք աշխարհում կարող են դառնալ առաջատար։ Եվ դա մեզ շատ լավ է, որտեղ Հայաստանը կարող է նաև դիրքավորվել կիբերանվտանգության տեսանկյունից։ Խմբերում 40 հոգի են ներառել, բայց կիբերանվտանգության կանոններին տիրապետել ցանկացողներն ավելի քան 200-ն են եղել։ Ալենը դասընթացի կրտսեր մասնակիցներից է, 10-րդ դասարանում է սովորում։ Մասնագիտական կողմնորոշում չունեմ դեռ, բայց եկել եմ այս դասընթացին, որպեսզի զարգացնեմ, ես ինձ զարգացնեմ և առաջ գնամ, ապագա ստենամ։ Դպրոցականներից բացի դասերին մասնակցում են նաև IT ոլորտն ընտրած բուհերի առաջին երկրորդ կուրսի ուսանողները, եկել են հավելյալ գիտելիքի հետևից։ Ընտրել եմ IT ոլորտը որպես իմ ապագա մասնագիտացման ոլորտ, ու հենց այս տարի ընդունվել եմ առաջին կուրս, նպատակահարմար գտա, որ որպես, այսպես ասած, նախաբան մասնակցեմ այս դասընթացին, որը հենց կապ ունի մասնագիտության հետ, ԱԿՎ-ական անվտանգության ոլորտի հետ։ Կիբերանվտանգության դասերն այստեղ պարբերաբար են կազմակերպում, ովքեր չեն ներառվել խմբերում, կարող են սեպտեմբերին մեկնարկող դասերին դիմել։ Քրիստինե Ոսկանյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։